Եք վերադարձել տեղյուղից, որտեղ հստայության մեկնելեք ինձ ադրբեջանական սադրանքի հրահրած միջադեպից ընդդրամեր հետո, խնդրեմ անդրադառնանք, թե ինչ իրավիճակ է տեղում, բնակիչների տրամադրվածությունները, ընդհանուր ինչ արձանագրումներ կարող եք անել։ Այո, շնորհակալ եմ հարցադրման համար։ Ողբերգական լուրը և բախումների մասին ինֆորմացիան ստանալուց անմիջապես հետո բառացիորեն ժամեր անց, այո, մեր մի խումբ գործընկերների հետ միասին Հայաստան խմբակցության ուղևորվել ենք դեպի տեղյուղ, տեղում ծանոթանալու իրավիճակին, երբ արդեն հասանք կեսգիշեր էր, շատ բան հասցնել երեկոյան չկարողացանք տեսնել, կեսգիշերին չկարողացանք տեսնենք, ընդհանուր առմամբ գյուղն արդեն հանգիստ էր, թեպետ մարդիկ բնականաբար լարված էին, անհանգիստ էին, հագուստներով նստած էին ըստեյության մեծահասակները, պատրաստ ցանկացած սցենարի, հաջորդ օրը եւս այդ հարաբերական հանգստությունը պահպանվել է, այս պայդրությամբ էլ հարաբերական հանգիստ է, բայց ընդհանուր առմամբ բնակիչները արձանագրում են եւ հասկանում են, որ սա ոչ առաջին, ոչ վերջին միջադեպն է, այսինքն իրենք ամեն պահի սպասում են, որ ադրբեջանցիները նոր սադրանքների կարող են դիմել, և շատ լավ հասկանում են, որ ադրբեջանցիները եղածով նաև չեն բավարարվելու։ Տեսեք, բացի անվտանգային խնդիրներից, գյուղն ամբողջությամբ դիտարկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից, ամբողջությամբ դիտարկվում է, անգամ անզեն աչքով տեսանելի էին իրենց տեղակայման վայրերը, բայց իրավիճակը հատկապես սրվել է վերջին մի քանի շաբաթների ընթացքում, երբ ադրբեջանցիները ավելի են առաջ եկել, հետո արդեն Նիկոլ Փաշինյանը պետք է հայտարարել, որ դա նախորոք ձեռք բերված պայմանավորվածությունների հիման վրա է այդ առաջխաղացումը եկել։ Տեղ գյուղի բնակիչները, որոնք հիմնականում զբաղվում են գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ են զբաղվում, հողն են մշակում, այսինքն իրենց ապրուստի հիմնական միջոցը դա գյուղատնտեսությունն է, բացի անվտանգային խնդիրներից, այսօր լրջագույն խնդիրների առջև են կանգնած նաև սոցիալական իմաստով, այսինքն ապրուստի իմաստով նաև, որովհետև շուրջ 100 հեկտար, ինչպես գյուղացիները մեզ փոխանցեցին, շուրջ 100 հեկտար միայն վարելահող ադրբեջանցիները արդեն իսկ օկուպացրել են վերջին 1-2 շաբաթվա ընթացքում։ Դրան գումարած առելի տարածքի արոտավայրեր են օկուպացված, այսինքն կամ ուղիղ տեղակայվել են ադրբեջանցիները արդեն, կամ ուղիղ նշանառության տակ են այդ արոտավայրերը, և մարդիկ շվարած չէին հասկանում, թե որտեղ պետք է իրենց անասուններին տանեն, ինչ արոտավայրեր պետք է տանեն, ինչպես պետք է լուծվի վարելահողելի հարցը, այսինքն մարդկանց հոգսերին, բացի անվտանգային, նաև սոցիալական բաղադրիչն է ավելացել, բայց սրա հետ մեկտեղ ես ուզում եմ հստակ արձանագրել, շատ հստակ արձանագրել, իհարկե ամբողջ գյուղի բնակիչների հետ չենք հասցրել շփվել, բայց հստակ կարող եմ արձանագրել, որ այն մարդիկ, որոնց հետ մենք շփվել ենք գյուղամեջում, շատ կոնկրետ փաստում էին, հավաստիացնում էին, վստահեցնում էին, որ իրենք իրենց տները չեն լքելու, իրենք չեն ընկրկելու, իրենք չեն վախենում, պահանջներ այո բարձրաձայնում էին իշխանության առջև, և ամենաառաջնայինը իրենց զենքով ապահովելու խնդիրն էին բարձրաձայնում, որ իրենք կարողանան գոնե ինքնապաշտպանության դիմել, եթե դրա անհրաժեշտությունը լինի, և կամ միջև դրան հերթը հասնելը, ասում են, որ եթե իրենց զենք տրամադրի, իրենք պատրաստ են գնալ և կանգնել իրենց անվտանգություն ապահովող զինվորի և սպայի կողքին։ Հետաքրքիր է այդ իշխանության կողմից տարվող խաղաղասիրական քարոզը, հա, և այդ թեզերը հիմնականում, որ գուցե սահմանամերձ բնակավայրից հեռու այլ կոնտեքստ է ստանում, բայց հենց տեղում, երբ թշնամին անմիջապես մի քանի մետր հեռավորության վրա, այդ ինչքանով է կենսունակ այդ թեզը, և այնտեղ հենց անմիջական շփման արդյունքում ինչպես են տրամադրված։ Տեսեք, խաղաղության օրակարգի քարոզը տեղ-գյուղ վստահաբեր տեղ չի հասել, ավելին մարդիկ իրենց մաշկի վրա ուղիղ զգում են դրա սին լինելը,
Այսինքն, որքան էլ հերոստացույցով տեսնեմ, որ Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղության օրակարգ, խաղաղության դարաշրջան, մի ժամանակ դարաշրջան էր, չէ՞, այն էլ տարածաշրջանում դարաշրջան բացելու մասին, իրենք իրենց մաշկի վրա տեսնում են, զգում են, ամեն օր աչքը բացում են, և նախքան Նիկոլ Փաշինյան հերոստացույցով տեսնել, տեսնում են թշնամուն, որը իրենց ուղիղ դիտարկումներ է իրականացնում, որին նշանառության տակ իրենց գյուղն է, իրենց տները, և զավեշտալի են իհարկե այդ խոսակցությունները տեղ գյուղի բնակիչների համար, և մի բան էլ կարող եմ արձանագրել, որ բոլորը միանշանակ մի արձանագրում էին անում իրենց հույսը, հավատը, ապավենը, հայոց բանակն է, շատ դրական գովեստի մեծ խոսքեր էին հնչեցնում նաև զոված պայմանագրային զինծառայողների մասին, փայլուն սպաների ենք մենք կորցրել, այդ բախումների հետ կապված նաև արձանագրում էին, որ մեր զինված ուժերը իրենց փայլուն են դրսևորել, և միակ մարդկանց հույսը դա մեր բանակն է, և այս առումով շատ կարևոր է, որ մենք ամեն ինչ պետք է անենք մեր բանակի, մեր զինվորի ուժեղացման և հզորացման համար։ Մնացած բառերը կարող են մարդիկ, գիտեք, այստեղ վտանգից թվում է, թե շատ կիլոմետր հեռավորության վրա փորձել այսպես տրվել դրանց, փորձել հավատալ դրանց, ենթարկվել այդ մանիպուլյացիաներին, բայց մարդիկ խոսքերի կարիք տեղ գյուղում չունեն, կամ սահմանապահ գյուղերում այդ խոսքերի կարիքը չունեն, իրենք շատ լավ տեսնում են ամեն ինչ, և շատ լավ զգում են ամեն ինչ սեփական մաշկի վրա, այնպես որ խաղաղության օրակարգը տեղ գյուղ տեղ չի հասել։ Շատ լավ, եւ վերջին հարցը, արդյոք բնակիչների մոտ այն հասցերի հիմնական հասցեատերը նշմարվում է, հա, հասկանում են, թե ինչի հետևանքով է իրավիճակը ստեղծվել, եւ ի վերջո որը պետք է լինի լուծումը։ Հարցերը հիմնականում ում են ուղված, եւ ակնկալիքներն ստեղծել ումից են։ Այո, տեսեք, հիմնականում հարցերը ուղված են, այո, իշխանություններին, պահանջը, ակնկալիքը բնականաբար իշխանություններից է, դա շատ բնական է, բայց ես շփումներում նաև մի բան նկատեցի, հույսը կորցրել են այլևս այս իշխանություններից, այսինքն հարցադրումներ առաջ քաշում են, բարձրաձայնում են խնդիրների մասին, բայց միայն այդքանը, արձանագրումներ անում են, բայց հույսը այս իշխանություններից ակնհայտորեն մարդիկ կորցրել են, որովհետև այդ խեղճի, ինչը նաև սերմանվում էր ամենաբարձր մակարդակով հենց իշխանությունների կողմից, չէ, նաև մի այդպիսի քարոշչական այսպես խոսույթ էր նետվել, չէ, հենց իրենց կողմից դաշտ, խեղճ Նիկոլն ինչ անի, այսինքն այդ խեղճի կերպարը բոլորի մոտ ինք այդ խեղճի կերպարով է ընկալվում, այսինքն մարդիկ հասկանում են, որ հարց լուծողը որևէ պարագայում իշխանությունն է ցանկացած երկրում, բայց նաև հույսն են կորցրել իշխանություններից, և մարդիկ չեն կարողանում հասկանալ, թե ի վերջո հույսը ում վրա կարելի է դնել, և դիտորդների առաքելությունը, դիտորդական առաքելությունը այդքան քարոզվեց, չէ, բայց մարդիկ նաև տեսնում են, չէ, դիտորդներ, և մեզ էին պատմում, ասում են, իրենք գալիս են մի մեքենայով, կանգնում են մի բարձունքի վրա կամ ճանապարհի մի հատվածում կանգնում են, մի քանի րոպե հեռադիտակով նայում են ու հեռանում են, այսինքն մարդիկ որևէ մեկից կամ այդքան քարոշչական հնարքներով ուրճացված եմ դիտորդներից որևէ ակնկալիք չունեն, նորից եմ ասում, միակ հույսը, մարդկանց հույսը պետք է լինի իշխանությունը, չէ, ցանկացած քաղաքացու հույսը իր իշխանությունն է, որի մեջ մտնում է բանակ, ազգային ապտանգության ծառայություն, մարդկանց միակ հույսը բացառապես հայոց բանակն էր, մեր զինվորը, մեր սպան, և վստահ պնդում էին, որ նաև բոլորը իդեպ դա բարձրաձայնում են, բոլոր տղամարդիկ դա բարձրաձայնում են, որ իրենց պետք է ապահովվի զենքով, բոլորը վստապնդում էին, որ իրենք պատրաստ են, կանգնած են մեր զինվորի կողքին, այսինքն նաև պարբերաբար վերջին շրջանում այդպես քարոշչական թեզեր են, չեն նետվում, թե որ տեղում էլ պետք է մարդիկ պատրաստ լինեն ինքնապաշտպանության, այդ մարդիկ պատրաստ են,
Տեղ գյուղում ես որևէ մեկին չտեսա, որ վախեցել էր իրավիճակից կամ թաքնվում էր կամ ասում էր, որ լքելու է իր տունը։ Մարդիկ պատրաստ են, բայց մարդիկ ուզում են, որ իրենց ապահովեն համապատասխան։